եթերում եք։ Մեզ ձեր գնահատականն է հետաքրքիր, պարոն Փաշինյան, Սերժ Սարգսյանի հայտարարության հետ կապված, մասնավորապես որ ժամեր առաջ հայտնի դարձավ, որ ուսում է, որ էլեկտրաէներգիայի սակագրի կասեցումը հնարավոր չէ, քանի որ այն վտանգավոր կարող է լինել ամբողջ Հայաստանի հայ էներգետիկ համակարգի համար, եւ նաեւ որ նշում են, որ մինչ աուդիտի վերջնական արդյունքները հայտնի լինելը, կառավարությունը այդ ամբողջ այսպես վերը կվերցնի իր վրա։ Ինչպես եք դուք սա մեկնաբանում, ինչ է սա նշանակում ձեր դիտարկմամբ։ Գիտեք, դա հարցը ուղղակի չլուծելու, հերթական անգամ հետաձգելու մարտավարություն է, որը հայտնի չի, թե ինչով կավարտվի, այսինքն մենք չգիտենք այդ մոտեցումը էներգետիկ անվտանգության ոլորտում առաջացած մարտահրավերները կլուծի, թե չի լուծի, այսինքն, բայց ավելի շատ գոնե մենք լուծում չենք տեսնում, իսկ դա նշանակում է, որ ավելի կխորանա տեսանելի ապագայում էներգետիկ անվտանգության հետ կապված սպառնալիքը, եւ ըստ էության մենք ինչ իրավիճակ ունենք, որ Սերժ Սարգսյան առաջարկում է, որ քաղաքացիները ոչ թե այս գրպանից վճարեն, այլ մյուս գրպանից վճարեն, որովհետև ի վերջո պետական բյուջեն նույնպես քաղաքացիների վճարած հարկերից, տուրքերից է ձևավորվում։ Ինչ վերաբերվում է այդ կոնտեքստում քաղաքացիական շարժման հետագա անելիքներին, ես գիտեք, որ հենց առաջին օրից էլ ասել եմ, որ այստեղ եմ ոչ ամենևին քաղաքացիական շարժմանը ուղղորդելու նրա որոշումների վրա ազդելու համար, այսինքն ես զերծ կմնամ որևէ հայտարարությունից, որը այդպիսի ազդեցություն կարող է ունենալ։ Քաղաքացիական շարժումը ինքը պետք է որոշի իր վերաբերմունքը եւ հայտարարի եւ իր հետագա մարտավարության եւ ռազմավարության մասին որոշում կայացնի։ Իսկ այս հարցը կարծում եմ մենք կոնկրետ նաև առիթ ունենանք քննարկելու առաջիկայում ազգային ժողովում, որովհետև լուրեր կան, որ առաջիկայում այդ բարկային համաձայնագիրը, որի մասին խոսում են, ըստ ամենայնի պիտի գա խորհրդարան։ Պարոն Փաշինյան, ձեր դիտարկմամբ ընդունելի տարբերակ է արդյոք այն առաջարկը, հա, որ Սերժ Սարգսյանը առաջարկում է միջազգային կազմակերպությունների, խորհրդատվական կազմակերպություններին դիմել, հա, աուդիտ անցկացնելու համար, եւ նաեւ առաջարկում է, որպեսզի ակտիվիստներից էլ մի քանի հոգի եւս ներգրաված լինեն այդ, այսպես ասած, խորհրդատվական կազմը։ Ակտիվիստները իրենք պետք է որոշեն իրենց վերաբերմունքը առաջարկի նկատմամբ։ Ես ինձ այդ առաջարկի սուբյեկտ չեմ համարում, ընդհանրապես ուստի չեմ մեկնաբանի դա։ Բայց ընդունելի տարբերակ։ Չէ, ընդունելի պիտի լինի, էլ եմ ասում, քաղաքացիական շարժումը ինքը պետք է որոշի իր համար ընդունելի է, թե ընդունելի չի, որտեղ այդ առաջարկը իրենց է ուղված։ Իսկ Սերժ Սարգսյանի ընդհանուր մոտեցումը այս էներգետիկ իրավիճակի շուտ առաջացած ճգնաժամը լուծելու առումով, ես համարում եմ, որ ինքը լուծում չի առաջարկել, ինքը առաջարկել է լուծումը հետաձգել։ Կոնկրետ ինձ համար որպես ազգային ժողովի պատգամավոր, դա անընդունելի մոտեցում է։ Փաստորեն այն դեպքում ինչ է սա նշանակում, ընդհանրապես, այսպես ասած, փաստը բաց, հա, այստեղ նստածույթ իրականացողների համար միտինգը ինչ որ կերծրելու, այսպես ասած, անուղագի։ Ես հասցի իմ անձնական դիրքորոշումը ես ներկայացրի, նստածույթի եւ հայտարարության հարաբերությունները պետք է որոշեն իրենք նստածույթի մասնակիցները, ես ձեզ կմնամ դրան վերաբերվող որևէ վերաբերմունք արտահայտելու, ես արդեն ասի իմ անձնական վերաբերմունքը որպես ազգային ժողովի պատգամավոր։ Լավ, եւ մենք հարցել պարոն Փաշինյան, բայց տեսանք նաեւ, որ փաստորեն սա, այսպես ասած, տարաձայնություններ մտցրեց, հա, քաղաքացիներ միջև։ Մի մասը կողմ է փաստորեն այդ առաջարկի, մյուս մասը դժվում է, նշում է, որ շարունակելու են իրենց պայքարը, շարունակելու են այստեղ իրենց նստածույթը մինչև իրենց պահանջի, այսպես ասած, հիրավի կատարման, այսինքն սակագնի կասեցման։ Ես առաջին օրը երբ եկել եմ այստեղ, ինձ ես առաջին միայն մի դիտարկում եմ արել հավաքի կազմակերպիչների հետ զրույցներում, ես ասել եմ, որ շատ կարևոր է, որպեսզի հավաքի կազմակերպիչները ունենան որոշումներ կայացնելու հստակ մեխանիզմներ, եւ եթե այդ մեխանիզմը միջև այսօր գոյություն չունի, ես տեղյակ չեմ, անկեղծ ասած, գոյություն ունի թե գոյություն չունի, դա ցավալի փաստ է։
ինչ վերաբերվում է մնացած անելիքի եւ ասելիքին քաղաքացիական շարժման, ելի եմ ասում, ես ձերծ կմնամ դա ուղղորդող որևէ հայտարարություն անելուց։ Եվ ստեղծված իրավիճակը հաշվի առնելով, պարոն Փաշինյան, ըստ ձեզ ինչպիսի զարգացումներ կարելի է ակնկալել։ Ինչի հետ կապված։ Այսինքն, չգիտեմ, ավարտի հետ կապված կամ հետագա անել զարգացումներ։ Դա դուք ելի նույն ոլորտին վերաբերող հարց է։ Հավաքի կազմակերպիչները իրենք թող որոշեն իրենց հետագա անելիքները։ Կարծում եմ շատ կարևոր է, որպեսզի քաղաքացիական շարժման, ես դեռ ինքս գլխից էլ ասել եմ, որ քաղաքացիական շարժման հաջողությունը կախված է նրանից, թե ինչքանով նա ձերծ կմնա, այսպես ասած, կողքի ազդեցություններից։ Ես կարծում եմ, որ քաղաքացիական շարժումը պետք է մաքսիմալ ձերծ լինի կուսակցական ազդեցություններից եւ պետք է կարողանա ստապ եւ հաստարկների վրա հիմնված որոշում կայացնել։ Ինչպիսի որոշում եք կկայացնեն, ես այդ որոշմանը կվերաբերվեմ հարգանքով։ Ես ասեմ, մեր առաքելությունը էստեղ համարում եմ, որպեսզի մենք առավելագույնը անենք բռնությունը կանխարգելելու համար, որպեսզի էստեղ բռնի որևէ գործողություն տեղի չունենա եւ բոլոր հարցերը լուծվեն առանց բռնությունների։ Դա եղել մեր առաքելությունը առաջին օրից եւ մինչեւ վերջին պահը դա կլինի մեր առաքելությունը։ Իսկ պարոն Փաշինյան, փաստորեն 3 պերմիակովին հարուսական կողմը հանձնեց Հայաստանի, այսպես ասած, իրավապահ մարմիններին, եւ նաեւ այսօր այդ հայտի դարձավ, որ հարուսական կողմը արտահանձում է Հրաչյա Հարությունյանին Հայաստան։ Ընդհանուր առմամբ այս ամեն ինչի հետ դուք տեսնում եք ես իհարկե կապ տեսնում եմ, ես կարծում եմ, որ դա Պերմիակովի հանձնումը Հայաստանին, եթե հանձնումը պիտի տեղի ունենա, որովհետև քանի դեռ փաստացի տեղի չի ունեցել, ես դա կատարված փաստ չեմ համարի, այսինքն արտահանձնումը ես կհամարեմ այն ժամանակ, երբ Պերմիակովը լիարժեք լինի Հայաստանի իրավապահ մարմինների տրամադրության տակ, բայց կարծում եմ այս որոշումը արդեն, որի մասին հայտարարվել է, միանշանակ ես քաղաքացիական շարժման նվաճումն է։ Իհարկե իրենց պահանջների մեջ այդպիսի բան չի եղել, բայց դա մի կարևոր հարակից էֆեկտ է եւ արդյունք է, որին քաղաքացիական շարժումը հասավ իր ջանքերի շնորհիվ։ Ամեդ Պլյուս հեռուստաընկերության հարգելի հեռուստալսարան, հիշեցնեմ, որ մենք քիչ առաջ զրուցում էինք ազգային ժողովի պատգամավոր քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամ Նիկոլ Փաշինյանի հետ։